Հակոբ Դերմելկոնի անսրահի մեջ երեք գեսորին ազգային վարժարաններուն աշակերտությունը միացյալ ծերնարգոմով ոգեգոչեց սրբոց պարտանանց հերոսներուն և նահատակներուն հիշատակը։ Հովանավորությամբ և ներկայությամբ Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Քեղամ արքեպիսկոպոս Խաչերյանի և գազմագերությամբ ազգային իշխանությունների ուսումնական խորհրդին։ Ազգային Լևոն և Սոֆի Հակոբյան քոլեջի աշակերտուհի Մեղրի Բեդրոսյան գադարեց բացման խոսքը, հայտնելով, որ ավարայրի ճակատամարտը աբացույց մի եղավ, թե փոքր ազգը ազատության համար իր բայկարին շնորհիվ հսկամը կտարնա։ Գեղարվեստական հայդակրով իրենց մասնակցությունը բերին ազգային Եղիշե Մանուկյան, Լևոն և Սոֆիա Հակոբյան քոլեջները և Աքսոր Քասարջյան վարժարանը երկերով, ազգային Ռուբինյան և Աբկարյան վարժարանները արտասանություններով, Սրբոց Կարասնից Մանգանց և Սուրեն Խանամիրյան վարժարանները տադերական ներկայացումներով, իսկ Եղիշե Մանուկյան քոլեջի բարախումբնալ օրվան խորհրդին պատշաճ խմբային բարովմա։ Ազգային վարժարաններու աշակերտության խոսքը փոխանցեց ազգային Եղիշե Մանուկյան քոլեջեն Նատալի Մարգոսյան։ Ան հայ նորահաս սերունդին գոչ ուղեց ուխտելու սերդել հայոց պատմությունը, հայու արժանապատիվ կյանք մաբրիլ և աբական դարձնել լուսավոր, գամք գորով և հավատք դրսևորելով։ Աբա առաջնորդ սրբազան հայրը սրահը լեցուցած աշակերտության ուղեց իր պատկամը, որում մեջ հայտարարեց, որ Սուրբ Վարդան Մամիգոնյանի բանակին շարքերը կհամալրվին իր երահաչորդ սերունդներով։ Ան հայ աշակերտը համարեց այդ բանակին զինվորներեն, որ հասակ նետելով աստիճաններու պարծացում կունենա։ Առաջնորդ սրբազան հայրը շեշտեց, որ այս բանակին զինվորներուն զենքը հայության բահմանումն է։ Քեղամ արքեպիսկոպոս Խաչերյանը ասա, որ Սուրբ Վարդան և անոր նահատակ բոլոր ընկերները հարաճ կկալեն շնորհիվ հայ աշակերտներուն, ընդգծելով, որ երբ հայություն և հատկապես նոր սերունդը ամրոր են կգարչի իր հայկականության, ապա սրբոց Վարդանանց առակելությունը կորզատրված կլինի։